Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստագայանի լուրերու հերթական թողարկումն է։ Բարի օր։ Այսօրվան մեր լրահոսը։ Դիքրանագերդի 8000-ամյա հևսելի այգիները վտանգված են։ Ջո Բայդեն Հայաստանի բարեկամն է, Նենսի Փելոսի։ Ռուսիա նախագահը գգարձե, որ հայ-ադրբեջանական սահմանին վերջին փախումները որևէ կապ չունին Լեռնային Ղարաբաղի հետ։ Գաչակցինք Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականության։ Ամերիկայի Միացյալ Նահանգներու կոնգրեսական։ Բլինքն Ալիևին գոչ ուղաձե բահբանել հրաթաթարի ռեժիմը։ Նենսի Փելոսի ձիձերնագապերտի ու շահամալիրին մեջ հարկանքի դուրք մատուցած է։ Աճակցինք Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստագայանին։ Դիկրիսի հովիտը ՅՈՒՆԵՍԿՕ-ի ժառանգության ցուցագին մեջ ներառելու աշխատանքները երկար ժամանակ է իվեր ընթացքի մեջ են։ Հագարակ անոր շրջակա միջավայրի եւ քաղաքաշինության նախարարությունը օգոստոսի 23-ին Սիլվանի Գամուրջին եւ Դիքրանագերդի պատմական Դաս Ագնանի Գամուրջին միջև ինգած Դիկրիսի հովիտը հայտարարած է բնակարանաշինարարության համար նախատեսված տարածք։ Նշենք, որ այստեղ գտարածվին 8000-ամյա հևսելի այգիները։ Հևսելի այգիները, որպես բնակատարածք ծառայեցնելու եւ Դիկրիս քեդին մեջ էլեկտրագայան գառուցելու նախագիծերը փողոքի մեծ ալիք առաջացուցած են բնակչության եւ որոշ պաշտոնյաներու մոտ։ Այս առումով միջակետքի բնապահպանական շարժում գազմագերբությունը երթով փողոքի ցույց պիտի գազմագերբե։ Դիքրանագերդի քաղաքապետ Օսման Բայդեմիր իր հերթին պիտի հանդիպի նախարարության պաշտոնյաներուն հետ։ Տրագան արձականք չստանալու բարակային պիտի ցերնարգվին իրավական միջոցներ։ Դիքրանագերդի հարավ արևմուտքը Դիկրիսի հովիտին մեջ գտնվող 700 հեկտար տարածք սփաղեցնող հևսելի այգիները իրենց փուսականությամբ եւ քեղեցկությամբ կհանդիսանան քաղաքի թոքերը եւ խորհրդանիշը։ Փաստորեն հևսելի այգիները Դիկրիսի հովիտը եւ Դաս Ագնանի Գամուրջի շրջակայքը հայտնված են Թագարթի մեջ եւ գտնորինվին որպես անձնական սեփականություն։ Ամերիկայի Միացյալ Նահանգներու ներկայացուցիչներու բալադի խոսնակ Նենսի Փելոսի Երևանի մեջ Քաֆեսճյան արվեստի կենտրոնին մեջ ելույթ ունեցած է։ Փելոսի նշած է, որ ինք Ամերիկայի Միացյալ Նահանգներու ներկայացուցիչներու բալադի առաջին խոսնակն է, որ գայցել է Հայաստան։ Ես հիմա կանգնած եմ երկու երկիրներու թրոշներու մեջտեղը, այս կփաստե Հայաստանի հետ մեր կորձընկերությունը, ասած է Փելոսի։ Փելոսի ընդգծած է, որ իրենք շատ հպարտ են, որ ի վերջո գրցան ընդունիլ հայերու ցեղասպանության մասին փանացևը։ Ջո Բայդեն Հայաստանի բարեկամն է, եւ մենք հպարտ ենք, որ ան ըստորակրեց, նաեւ Հայաստանի Հանրապետության վարչապետը հրավիրեց ժողովրդավարության քաղաքատնաժողովին, որ շատ կարեւոր իրադարձություն է։ Այստեղ եմ ես ասելու, որ Ամերիկայի Միացյալ Նահանգները հանձնարու է աչակցիլ Հայաստանի ժողովրդավարության։ Եմ մենք դժվարին բահերուն հայ ժողովրդի գողքն ենք, երբ պայքար կընթանա ժողովրդավարության եւ միաբեդության միջև։ Հայաստան այն վայրն է, ուր մենք կրնանք այս հագասությունները ագնարու տեսնել, ընդգծած է Փելոսի։ Հայ-ադրբեջանական սահմանի վերջին իրադարձությունը ընդհանրապես որևէ կապ չունի Արցախի հետ։ Լրակրողներու հետ ասուլիսի ժամանակ ասաց է Ռուսիա նախագահ Պուտին։ Վերջին իրադարձությունը ընդհանրապես որևէ կապ չունի Արցախի հետ։ Այն բոլորովին այլ շրջանի մեջ է, հայ-ադրբեջանական սահմանին։ Իսկապես մենք կծավինք զոհերուն համար, ասաց է Պուտին։ Արևմտյան Հայաստանը դադարելով Ադրբեջանի սանցարցակ գործողությունները, գարցանակրել, որ այդ պատճառով դարհանված են սահմանամերձ շարք մքյուղերու եւ քաղաքներու բնակիչներ, բادرազմական գործողություններու ընթացքին վիրավորումներ ստացած են, ինչպես նաեւ զոհված զինվորականներ եւ քաղաքացիական անձեր։ Այս հարցակում չէր միմիայն Հայաստանի Հանրապետության տարածքին վրա, այլ ուղղված էր ողջ հայության եւ հատկապես Արևմտյան Հայաստանի թեմ։ Ամերիկայի Միացյալ Նահանգներու ներկայացուցիչներու բալադը արդեն փանացև առաջքաշած է, որով գտադաբարդե Ադրբեջանի գործողությունները։ Այս լուրը ազգային ժողովին մեջ մամլո ասուլիսի ժամանակ ասաց է Ամերիկայի Միացյալ Նահանգներու ներկայացուցիչներու բալադի անդամ Աննա Էշու։ Ներկայացուցիչներու բալադն արդեն փանացև առաջքաշած է, որուն համահեղինակները բոլորս ենք, այստեղ ներկաներս, մենք անով գտադաբարդենք Ադրբեջանի գործողությունները եւ հույսով ենք, որ մենք առաջ պիտի շարժենք այդ փանացևով։ Մենք պիտի շարունակենք աճակցիլ Հայաստանի տարածքային ամբողջականության եւ Հայաստանի սահմաններուն որևէ փոփոխության թեմ պիտի ըլլանք, ասաց է Իշու։
Ամերիկայի Միացյալ Նահանգներու արդակին գործոց նախարար Բլինքըն հերախոսազրույց ունեցած է Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի հետ։ Նշված է Ամերիկայի Միացյալ Նահանգներու արդակին գործոց նախարարության պաշտոնական ներկայացուցիչ Նեդ Փրայսի տարածած հայտարարության մեջ։ Նախարար Բլինքըն ողջունած է Հայաստանի եւ Ադրբեջանի միջև վերջին ռազմական գործողություններու թատրեցումը։ Ան նախագահ Ալիևին գոչ ուղղած է բահբանել հրատարակի ռեժիմը, դուրս բերել ռազմական ուժերը եւ աշխատել Հայաստանի ու Ադրբեջանի միջև արգա բոլոր խնդիրները լուծել քաղաք բանակցություններու միջոցով։ Ըսված է Ամերիկայի Միացյալ Նահանգներու արդակին գործոց նախարարության տարածած հայտարարության մեջ։ Ամերիկայի Միացյալ Նահանգներու ներկայացուցիչներու բալադի խոսնակ Նենսի Փելոսի ծիծեռնագաբերտի հուշահամալիրին մեջ հարկանկի դուրք մատուցեց հայերու ցեղասպանության զոհերու հիշատակին։ Փելոսի ծաղկեբսակ տեղադրեց հուշահամալիրին մոտ եւ ծաղիկներ խոնարեց անմար գրագին մոտ։ Փելոսին, որ Հայաստան ժամանած էր սեպտեմբերի 17-ին, գուղեկցեր Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյան։ Ծիծեռնագաբերտի բարձունքին էին նաև պատվիրակության անդամները Ամերիկայի Միացյալ Նահանգներու ներկայացուցիչներու բալադեն։ Նենսի Փելոսի շրջած է նաև հայերու ցեղասպանության թանգարանին մեջ ծանոթացած 20-րդ տարասկիզբը մարդկության թեմ կորձված մեծակույն ոճիրը փաստող ցուցադրությամբ։ Հիշեցնենք, որ 2021 թվականի ապրիլի 24-ին հայ ժողովրդին հղված ուղերձին մեջ Ջո Բայդեն Ամերիկայի Միացյալ Նահանգներու նախագահներու շարքին առաջին անգամ պաշտոնապես ճանցավ հայերու ցեղասպանությունը։ Ան իր ելույթին մեջ օգտագործեց ցեղասպանություն եզրը։ Արեմդյան Հայաստանի հերոստագայանը հավատարիմ մնալով իր սկզբունքներուն եւ հերոստատի դողին գշարունակե իր անխափան աշխատանքը նոր մոտեցումներով։ Ինչպես արդեն գիտեք, մեր հերուստագայանը ինքնակովաստով չի զբաղիր։ Անոր միջոցով գհերարցակվին գլխավորապես Արևմտյան Հայաստանի պատմության ներգային եւ աբակային վերաբերող քաղաքական եւ այլ բնույթի, ինչպես նաեւ դարբեր խնդիրներ վերհանող լուրեր։ Մենք թափանցիկ եւ հասանելի ģերբով կներկայացնենք նաեւ Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահի Ղարավարության ազգային ժողովի եւ մյուս կառույցներու կորձունեությունը։ Սիրելի հայրենագիտներ, Ձեր աջակցությամբ մեր հերուստագայանի հնարավորությունները ալ ավելի բիդի ընդլայնին եւ ամրապնդվին։ Մենք ուժեղ ենք միասին։ Այժմ միասին ունգընտրենք հայ ժողովրդական երգիչ Հովհաննես Բադալյանի երգերը։ Ինձ արատերություն, ինձ արատերություն, ինձ արամերություն, ինձ մեծապերություն, մարմար կարված վերը Այսքանն էր մեր այսօրվան լրահոսը։ Մինչ նոր հանդիպում, մնացեք բարյավ։